Ընտրեք Maverick կամ Navien գերխնայող կաթսաներից մեկը, իսկ ծխատարը, մարտկոցները, խողովակները, բոլոր դետալները, առաքումն ու տեղադրումը կստանաք իդեալ համակարգից։ Քննչական կոմիտեում ավարտվել է առանձնապես խոշոր չափերով համակարգչային հափշտակության դեպքի արդի նախաձեռնած քրեական վարույթի նախաքննությունը մեկ անձի մասով մեղադրյալը ապօրինի առանց օրենքով, պայմանագրով կամ իրավաչափ այլ հիմքով նախատեսված թույլտվության համակարգչային համակարգում իր անվան բացված բանկային հաշվում մուտքագրել է իբր արկա տարբեր չափերի գումարներ դեպի ընկերության իր հաշվի համար փոխանցելու վերաբերյալ տվյալներ։ Այնուհետև իբր տեխնիկական խոթանով պայմանավորված ընկերության իր էլեկտրոնային դրամապանակի եւ իր անվան բացված հաշվի համարի հաշվեկշռին գեներացվել է առանձնապես խոշոր չափերով 6,714,000 դրամ գումար, որը այլ բանկային քարտերի փոխանցելու եղանակով հափշտակվել է։ Բեկում տեղեկություններ են ստացվել, որ Կոտայքի մարզում գտնվող Զվարճանքի եւ Ժամանցի կենտրոն կամ խաղատուն գործունեության արդյունքում իրացումից ստացված հասույթներն ամբողջությամբ չի արտացոլում հարկային մարմին ներկայացվող հարկային հաշիվներում։ Այս ամենի հետևանքով ընկերության պատասխանատու անձանց կողմից թեր հայտարարագրվում են իրացման իրական շրջանառությունները, ինչի արդյունքում պակաս են հաշվարկվում բյուջե վճարվող հարկային պարտավորությունները։ Հուլիսի 20-ին Շիրակի մարզային օպերատիվ կառավարման կենտրոնը հասանք է ստացվել, որ Գյումրիի Փանյան փողոցում այրվում են տնակներ, 4 մարտական հաշվարկ է մեկնել, հրդեհը բռնկվել է Փանյան փողոցի տնակներից մեկում, շշպրկարները մարել են, հրդեհը կանխելով դերատարածումը։ Երևանում արմատից չորացած հաստաբուն ծառը տապալվել է կոտրելով գազախողովակներ, վնասելով ավտոմեքենաներ, ճանապարհ ամբողջությամբ փակվել է։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանի հանձնարարականով դեպքի վայրեն ժամանել նաև փոխքաղաքապետ Սարգիս Մադաթյանը, ինչպես նաև Երևանի քաղաքապետ Անի Կանաչապատյանը եւ շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ի աշխատակիցները պետ Արմեն Բեգոյանի գլխավորությամբ պարզվել է, որ ծառի տապալման հետևանքով տուժածներ չկան, սակայն վնասվել ու կոտրվել են գազախողովակներ, էլեկտրական եւ ինտերնետի լարեր, երկաթե ճաղավանդակներ, վնասվել են նաև մի քանի ավտոմեքենա։ Հուլիսի 19-ին շղթայական ավտովթար է տեղի ունեցել Արարատի մարզում։ Երևան-Մեղրի ավտոճանապարհին բախվել են միանգամից 5 ավտոմեքենա, վթարի հետևանքով 1 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Վթարի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հուլիսի 29-ին ավտովթար է տեղի ունեցել Երևանում, Միասնիկյան պողոտայում Mercedes մակնիշի ավտոմեքենան բախվել է Երևանի քաղաքապետարանի հաշվեկշռում հաշվառված թիվ 5 երթուղին սպասարկող ման մակնիշի ավտոբուսին, ապա երկաթե էլեկտրասյանը Mercedes-ի վարորդը տեղում ստացել է առաջին բուժօգնությունը, այնուհետև ցուցաբերելով ոչ ադեկվատ վարքագիծ տեղափոխվել է հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոն։ Տեսագրությունում պատկերված անձինք որոնվում են նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում, նրանց ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել համայնքային ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 112, տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Համայնքային ոստիկանության Եղեգնաձորի բաժնի ծառայողները ստացել էին տեղեկություն, որ Վայք քաղաքի 70-ամյա բնակիչը Մալիշկա գյուղի բնակիչ 49-ամյա տղամարդու աջակցությամբ առանց լիցենզիայի եւ համապատասխան թույլտվության կազմակերպում է ապօրինի արդյունահանում։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց, պարզվեց, որ Մալիշկա գյուղի համայնքային նշանակության հողատարածքում ապօրինի արդյունահանում են հրաբխային բազալտ, քարը տեղափոխում Վայքում գտնվող 70-ամյա տղամարդուն պատկանող մշակման արտադրամաս եւ վաճառում։ Հունիսի 20-ին Եղեգնաձորի համայնքային ոստիկանները մեկնեցին բազալտի արդյունահանման տարածք, որտեղ ձերբակալեցին եւ բաժին տեղափոխեցին աջակցող 49-ամյա տղամարդուն ու եւս 4 հոգու։ Նրանց շահագործած ավտոկռունկն ու բազալտի հանքաքարով բարձած բեռնատարը տեղափոխվեցին պահպանվող հատուկ տարածք։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վայոց ձորի մարզային քննչական վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ըստ նախնական տվյալների պետությանը պատճառվել է խոշոր չափերի վնաս, հանգամանքները պարզվում են։ Համայնքային ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները բացահայտել են կանեփ եւ կակաճ աճեցնելու, թմրանյութ ապօրինի պահելու եւ օգտագործելու դեպքեր։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նրանք ստացել էին տեղեկություն, որ Սանահին կայարանի բնակիչ 66-ամյա մի տղամարդ ապօրինի պահում եւ օգտագործում է թմրանյութ, նաեւ աճեցնում կանեփ։ Լոռու մարզային քննչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում կատարված խուզարկությամբ նրա բնակության վայրում հայտնաբերվել է ընդհանուր 250 գրամ դեղնականաչափում զանգված, իսկ Բաքում մշակված կանեփի 53 թուփ։ Նմանատիպ մեկ այլ տեղեկության հետքով Թումանյանի համայնքային ոստիկանները մեկնել են Աքորի գյուղ։ Քրեական վարույթի շրջանակում կատարված զննությամբ 74-ամյա տղամարդու բնակության վայրում հայտնաբերվել է դեղնականաչափում զանգված, ափիոնի նմանվող 30 գնդիկ, 442 գրամ ընդհանուր կաշով խաշխաշի գլխիկ, խաշխաշի 39 ծղոտ, կակաչի սերմ եւ կակաչի 359 թուփ։ Երկու դեպքով էլ տանտերերը հայտնել են, թե հայտնաբերված թմրամիջոցն անձնական օգտագործման համար է, հանգամանքները պարզվում են։
Համայնքային ոստիկանության Շենգավիթի բաժնի ծառայողները ստացել էին տեղեկություն, որ վերին Շենգավիթի բնակիչ 17-ամյա մի պատանի ապօրինի ձեռք է բերում, պահում, օգտագործում եւ տեղադրելու միջոցով իրացնում է թմրանյութ։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց։ Հետագա օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հուլիսի 7-ին ժամը 19:30-ին Գարեգին Նժդեի փողոցում թմրանյութ տեղադրելու եւ թաքստոցը լուսանկարելու պահին տղան ձերբակալվեց ու տեղափոխվեց Շենգավիթի բաժին։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեց տարբեր գույների կպչուն ժապավեններով եւ մագնիսներով կաղավորված 26 փաթեթ, որոնց ընդհանուր քաշն ավելի քան 46 գրամ էր։ Տղան հայտնեց, որ փաթեթներով մարիխուանան ձեռք է բերել տելեգրամյան հավելվածի միջոցով իրացման նպատակով։ Ըստ նրա արդեն հասցրել էր 3 փաթեթ տեղադրել ու լուսանկարել։ Շենգավիթ վարչական շրջանի քննչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակում կատարված զննությամբ տեղադրված 3 փաթեթները նույնպես հայտնաբերվել են։ Նախաքննությունը շարունակվում է։